Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Աղաջանյան, իհարկե այս հարցը կարգավորման խնդիր ունի, որտեղ այս տարի փետրվարին հիշում եք, որ տարին մի օր ձյուն եկավ, քաղաքապետարանը մեղադրեց ապահովագրականներին, ապահովագրականները քաղաքապետարանին, ու դու էլ որ քշում ես, տեսնում ես, երկու մեքենա Բաղրամյանի վրա իրար մի քիչ չանգրել են, խցանումը հասնում է մինչև Քանաքեռ։ Բայց մի հատ բան, ելույթի մեջ մի նախադասություն ասիք, այնպիսի վնաս, որի դեպքում շահագործումը արգելվում է եւ այլն։ Հիմա միջին վարորդը ինչպես պետք է իմանա, արգելվում է թե չի արգելվում։ Մի քանի տարի առաջ վթար եղավ, զանգել եմ ապահովագրական, ասում է վթարը 150 հազար դրամից ավել է, թե չէ։ Ասում եմ, ես վերջին անգամ մի 10 տարի առաջ եմ տարել մեքենան սարքելու, այսօր ինչ արժի գաղափար չունեմ, արի նայի։ Այսինքն այն մեկը, որպեսզի տեղից չվեր կենար, չգար, իր արևին խելոք բան ասում, ասում է, դե դու մի հատ գնա ատի։ Հիմա այս պարագայում մի քիչ ավելի լուրջ է, որտեղ օրենք է խախտվում, խախտման ռիսկ կա, այսինքն միջին վարորդը ստեղ մեր մոտ նստածներից մեքենայա խփել է, բայց ինչ իմանա 50 մետր քշի հետո ինչ կլինի, ստուգման մեխանիզմ կա, թե չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Ստուգման մեխանիզմ ըստ էության չկա, որովհետև այդ գնահատականը պետք է վարորդները իրենք ստուգման մեխանիզմ տեղում իհարկե հնարավոր չի ունենալ, հաշվի առնելով, որ ոչ բոլոր վարորդներն են այդ համապատասխան ոլորտի մասնագետները, բայց ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ բյուրոն ի սկզբանե սահմանաչափը սահմանել է հենց այն նպատակով, որպեսզի Ա բեռնաթափվի փողոցները եւ Բ որպեսզի այդ հավելյալ ծախսերից այդ թվում խուսափեն այդ թվում ապահովագրականները, որպեսզի այդ, այսինքն այդ հաշվարկը երբ արվել է, մինչև կգան, մինչև այդ ամեն ինչը կգնահատեն, համապատասխան աշխատող պետք է դրանով զբաղվի եւ այլ, եւ այն ժամանակ այդ ծառայությունը կոպիտ ասած գնահատվել է ավել քան Երևանում 200 հազար, Երևանից դուրս 100 հազար։ Ինչպես ես նշեցի արդեն, այս սահմանաչափը կրկնապատկվել է, Երևանում դառել է 400 հազար, Երևանից դուրս 200 հազար, եւ անդրադառնալով ձեր հարցին, որը, հա, այսինքն ինձ թվում է այդ հարցին պատասխանեցի, այդ հարցը վերաբերում էր նրան, թե արդյոք հնարավոր է տեղում գնահատել, թե ոչ։ Չէ, չէ, այդ այսօր ուղղակի օրինակ բերեցի, այն մարդն ասում եմ 150 հազար դրամ, ասեմ ես չգիտեմ, արի նայի։ Հիմա խնդիրն ինչ է, արհեստական խցանում ստեղծելու համատեքստում է հարցս տրվում։ Դուք ասում եք մեքենան պետք է հեռացնես, եթե այնպիսի վթար, այնպիսի վնաս չկա, որի դեպքում արգելվում է շահագործել։ Այսինքն միջին վարորդը ինքը տեսնում է, որ մեքենան խփած է, ինչ որ մի հատ հեղուկ է հոսում, չգիտի դա անտիֆրիզ է, յուղ է, ջուր է, ինչ որ գոլորշի է բարձրանում։ Այդ մարդը ունի, չունի այդքան գիտելիք, որ ասի վթարը, վնասը, որը ինքը ունի, արդյոք դա դեպքում թույլատրվում է շահագործել, թե չէ։ Եվ իր մոտ գնում է դեպի ավելի ապահով գործունեության ընտրությունը։ Այսինքն չքաշեմ, թող գան տեսնեն շահագործելու իրավունք ունեմ, թե չունեմ։ Այս պարագայում ձեր օրենսդրական նախաձեռնությունը ինչ լուծում է առաջարկում։ Չնայած կրկնում եմ, այո, մի թեթև երկրներ խազել գնացել են, առավոտյան ժամը 8:30-ից մինչև 10:30 խցանում է, որ ընդունելի չի։ Բայց խնդիր կա, որը իմ կարծիքով, կամ միգուցե ես լավ չհասկացա, եթե բացատրեիք ավելի լավ կա։ Տեսեք, պարոն Խաչատրյան, ուրեմն այս ձևակերպումը առաջարկվել է ներքին գործերի նախարարության կողմից, որովհետև օրենքով սահմանված են այն դեպքերը, որոնց պարագայում ավտոմեքենան շահագործելը չի թույլատրվում։ Հա, ես ասում եմ, որ օրենքով դա նախատեսված է։ Երկրորդը, քանի որ բովանդակային առումով այս օրենքը ըստ էության առնչվում է ձեր կողմից նշված այդ փոքր խազերին, այդ դեպքերում ձեր կողմից նշած դեպքերը վերաբերելի չեն։ Այսինքն, երբ որ բախումը կամ վթարը այն աստիճանի ուժգին կլինի, որի արդյունքում ինչ որ բաներ պետքա դուրս թռնեն ավտոյից, ծուխ գնա, բան եւ այլ, բնականաբար այդ այն դեպքերը չեն, որը քննարկման առարկա է։ Եւ ուզում եմ նաեւ տեղեկացնել, որ բարեբախտաբար այս դեպքերը իրենցից կազմում են մոտավորապես 80-ից ավել տոկոս դեպքերը ընդհանուր վթարների, ինչը վստահաբար էական փոփոխություն կստեղծի այս օրենքի ընդունումից հետո։